Gaiani Zahsera, Ucrain, sponsorul Zanuțumneru Miciosa. Ca motiv meci că corze Armenia Tertă, Amsa Tertă, că corze Taștarțuțian Hovani Inda, că corze în Miuțiun Amsa Tertă, pare corze Agani Hovani Inda, e că corze în Aieb Egelețvor, Luis Tertă. Այլ թերթեր քոյթուն չունին։ Ռադիոգայան, մեդական ռադիոգայանի մեջ պետության հատկացված չափադական երկու ժամ ունեինք, որ լուրեր եւ զանազան համանգային դերություններ կփոխանցեր։ Ճշմարտապար այդ եւս թվայնացնելու պատճառով այսօր գրգին մի անգարելի է լա թվային հերոստալեսություններով կամ թվային ռադիոներով միջոցով ունգտել։ Այս պետը դստել ձեզ մեծ դժվարություն, անոնք որոնք հասակավոր են ի վիճակի չեն ածսարքեր ունենալու կամ հասկանալու թե ինչպես պետք է ածսարքերը օգտվել, եւ մեծ թիվ ավստրալյան լալով դարիքոտ հասարակություն, այսինքն մոդարոբես 60 տարեկանին բեր են գրել հասարակության կեսեն ավելին, հայերն ավ մեջը լալով չեն օգտվել այս կարևությունները, այս միջոցները։ Համայնքը 40,000 դրամ